Bir de yaş bakımsın, Hollywood'da zahmet kılın, zaki o sima aslında. Mart, որոշ մասսա պետք է։ Մարդ, որը որ դրված է հռոմեացիական կայսության կողմից մեկը, որ հարկ է հավաքում ժողովրդից եւ իրան հանձնարարված հարկից ավելին էր վերցնում ժողովրդից։ Եվ մարդ, որը աշխարհի մասսա պետը պատկերացնում ոնց որ այսօր մենք մաքսանի պետը, հարկային պետը, հա։ Ինչքան գումարներ է գալի գնում, գալի գնում, չէ՞ իրա ձեռքի տակով եւ եթե պահանջվածը 1000 ռուբլի, վերցնում է 2000 ռուբլի, զրպարտում է մարդկանց։ Եվ այդպես խաբեբայության դրամար ես այդպես եմ վերնագրել, խարդախ եւ խաբեբա մարդը հանդիպում է Հիսուսին։ Եվ շատ մի հետաքրքիր բան է կատարվում, ինչեւ Հիսուսին հանդիպել ամեն մեկս էլ գիտենք ոնց ենք եղել, ինչպես ենք եղել։ Բայց հաց, ինչքանով է մեր կյանքը փոխվել այսօր Հիսուսի հետ հանդիպումից հետո։ Եկեք միասին կարդանք Կարդալու եմ առաջին խոսքից դա։ Եվ մտած Երիքովի միջով նստում էր, եւ ահա մի մարդ, անունը Զաքեոս կոչված, որ նա մայրսա պետ էր, եւ ինքը հարուստ էր, եւ ուզում էր Հիսուսին տեսնել, թե ով է, բայց բազմության պատճառով չէր կարողանում, որովհետեւ հասակով կարճ էր, եւ առաջ վազեց վեր գնալ մի ժամ տաթզենին, որ տեսնեն նրան, որովհետեւ այնտեղով պիտի անցներ։ Եվ երբ որ այնտեղը եկավ, Հիսուսը վեր նայեց նրան եւ ասաց. Ուզեմ մի փոքր կանգնեմ։ Գիտեք, պատկերացնում եք, այսօրվա հարկայինի պետը կաստում շալվարով գա հասարակության մեջ ու բարձրանա ժանտաթեզենին, ես ինչքան որ տեղակ ինքը շատ ծառա։ Պատկերացեք, գա բարձրանա ժանտաթեզենին։ Չեն կասի, ես քաշվել եմ կաստում շալվարով հանգանում շուտով, պաշտոնավոր մեկնա, բանա, չեսին, ոնց է քե։ Բայց դեք ինքան հետաքրքիր, ինքան եմ սիրում այս բառը, որ ինքը չնայած իր շրջապատը, չնայած իր պաշտոնը, չնայած ով լինելը, չնայած թե կողքինը ինչ կմտածի, ոնց կնայեն իրան, իր մեջ ինքան մեծ էր այդ փափագը Հիսուսի հետ հանդիպման, որ Հիսուսին տեսնի, ինքը այդ ամեն ինչը զրո համարեց, բարձրացավ այդ ծառը, որպեսզի Հիսուսին տեսնի, որ ասում է, հասակով ինքը կարճ էր ու լիքը ժողովուրդ լինելու պատճառով չէր կարողանում Հիսուսին տեսնել։ Եվ նա այդ ասում է, երբ որ Հիսուսը հասավ նրան վեր նայեց եւ ասեց, Զաքե, շուտ արա իջի, որովհետեւ ինձ այսօր պետք է քո տանը կենալ։ Նա այն շտապելով իջավ եւ ուրախությունով ընդունեց նրան եւ բոլոր տեսնողները տրտնջում էին եւ ասում թե մեղավոր մարդի մոտ մտավ հանգիստ առնելով։ Գիտեք, Զաքեն ինքան ծարավ էր, Հիսուսը տենալով այդ ծարավը չմերժեց իրան, ասեց, ինչի ասես, այսօր ես քո տունը եմ գալու։ Ծրագիր կար։ Եվ երբ որ մեր մեջ փափագը ինքան շատ է Աստծո հետ հանդիպման, հնարավոր չէ որ Աստված չհանդիպի մեզ հետ։ Հենց հիմա Աստված ստեղ է։ Աստծո խոսքը ասում է, չէ՞ ասում է, որտեղ երկու երեք հոգի հավաքվեն իմ անունով, ես այնտեղ եմ։ Իսկ սա մենք հավաքվել ենք ոչ թե իմ համար, ոչ թե ինչ որ մեկի համար, ոչ թե գանք ժամանակ անցկացնենք, այլ հավաքվել ենք Աստծո անվան համար, Աստծո անվան շուրջ։ Եվ Աստված իր խոսքին հավատարիմա, իր ներկայությունը ստեղ է։ Հավատաս թե չհավատաս, ինքը ստեղ է։ Գիտես ինչի, որտեւ ինքը իր խոսքի յետևում կանգնած է։ Մեզանից է կախված, տեսեք, թե Զաքեոսը լսեց, իմացավ, որ Հիսուսը պետք է տեղով անցներ։ Ինքը փափագեց, որ տեսնելով իրան տեսնի, հանդիպի։ Մեզանից է կախված, մենք ինչքանով փափագում ենք այսօր անպելով Աստծո հետ։ Ամեն ծառայությանը ես ազնվության եմ ասում, ծառայությունից առաջ արդեն Աստված ստեղ է։ Մենք ինչ սպասում ենք գալի, ինչ է մեր նպատակը գալու։ Եթե իրոք գալիս ենք, որ Աստծուն հանդիպենք, հնարավոր չէ որ դու այդ օրը Աստծուց առած Աստծուց հանդիպած չգնաս։ Եվ այստեղ նայեք, ասում եմ, 8-րդ խոսքից եմ կարդում, Զաքեոսը կանգնեց եւ տիրոջն ասեց, «Տեր, ահա իմ իշխերի կեսը աղքատներին կտամ, եւ եթե մեկին զրպարտությունով զրպատել է, չորեքպատիկը կվճարեմ»։ Հիսուսն էլ նրան ասեց, թե այս օրբրկություն եղավ այս տանը, որովհետև սա էլ Աբրահամի որդի է, որովհետև մարդի որդին եկավ, որ որոնե եւ ապրեսնե։ Գիտեք, իրոք շատ հետաքրքիր է, մաքսավորը երբ որ հանդիպում է Հիսուսի հետ, իր կյանքը փոխվում է, տեսնում ենք, որ ասում է, «Տեր», ասում է, «Իմ ունեցած կաղկատներին կբաժանեմ»։ Ու ասում է, «Ում էլ ում ինձ էլ որ շատ եմ վերցրել, պահանջված, ինչ 4 անգամ ավել ես իրան կհատուցեմ»։ Փառք Աստծո, որ
Աստծո այդ ընտանիքում փոխում է մարդու կյանքը։ Եվ այսօր կապ չունի, թե ով ենք, ինչ ենք, ինչ կատեգորիայի մարդ ենք, ինչը, չգիտեմ, սպերայով ենք աշխատում։ Աստված այսօր ուզում է հանդիպի ամեն մեկիս հետ, Աստված այսօր ամեն մեկիս ասելու բան ունի, ամեն մեկիս տալու բան ունի։ Երկրորդ բանը, հասարակության կողմից մերժվածը հանդիպում է Հիսուսի հետ։ Սա բարի սամարացի կնոջ մասին է խոսում այստեղ։ Եկ Հիսուսը պետք է անցներ Երիքովով, Սամարիայով պետք է անցներ, և հրեաները սամարացիների հետ լավ հարաբերությունների մեջ էին։ Սամարիայում ապրում էին նրանք, ովքեր որ մերժված էին, ովքեր որ ասենց ասած աստուրված էին։ Եվ Հիսուսը անցնելով ասում է գալիս է հոգնած անում, գալիս է նստում մի աղբյուրի մոտ, որտեղ որ նստում է որ հանգստանա, մեկ էլ կին է գալիս, որպեսզի ջուր հանում։ Ջուր հանելուց Հիսուսը ասում է ջուր կտաս ինձ խմել։ Կինն զարմանում է, որովհետև հրեաները սամարացիներից ջուր ուզելը, իրանց հետ հաղորդակցվելը դա աբսուրդ է, որովհետև ընդունված չէր։ Եվ ասում է, դու ինչպես ես հրեա լինելով ինձանից ջուր ուզում։ Մեկ Հիսուս ինչ ասում է, եթե իմանայի, թե ով է քեզանից ջուր ուզում, դու ուզեիր իրանից։ Որտեղ ասում է, այն ջուրը, որ ես եմ տալի, դու կյանքում չես ծարավում, բայց այն ջուրը, որ ինձ տաս, ես խմեմ, որ ես Եվ այստեղ չեմ ուզում կարդալ, որտեղ երբ ծանոթ եք բոլորտեղ, եւ այստեղ Հիսուս ասում է գնա կանչի մարդ, ասում է ամուսին չունեմ։ Ասում է ճիշտ ես ասում։ 5 հատ ամուսին ունեցել։ Ասում է այն էլ որի հետ հիմա դու ապրում ես, դա էլ քո մեջ է։ Ինչպես դու մարգարե ես։ Եվ այստեղ Հիսուսը ցույց է տալիս, ասում է որը կներեք այստեղ կինը, երբ որ հիասթափված մերժված էր հասարակությունից, իրան կարող է ոչ մի իրա հետ շփվել, Հիսուսը հանդիպելով իրա հետ իրա կյանքը փոխվում է։ Եվ գիտեք ինչն է շատ հետաքրքիր, այստեղ երբ որ տեսնում ենք իրա կյանքը փոխվում է, ինքը գնալով քաղաք, արդեն ինքը հասկանում է, որ սա Հիսուս ասում է, որ ես եմ Հիսուսը, ես եմ Մեսիան, այն Մեսիան, որ գալու էր։ Եվ նա գնում է ժողովրդին ասում է, ժողովուրդը գալիս են ասում, եկեք տեսեք ամեն ինչի մասին պատմեց, ասեց, Մեսիանը, փրկիչնա։ Երբ որ ժողովուրդը գալիս է, արդեն հանդիպում է Հիսուսին, նաև միատ շատ կարևոր բան կա։ Ինչով ժողովուրդը Հիսուսին հանդիպել է, իրանք լսում էին այդ կնոջից Հիսուսի մասին։ Ինչի վրա եմ ուզում շեշտել, այսօր մենք մեր հարազատներին, ընկերներին շատ հաճախ պատմում ենք Աստծո մասին։ Ուզում ենք ստիպելով նրանց բերել, ուզում ենք իրանց համոզելով բերենք ծառայության, բերենք Աստծո հետ հանդիպման։ Այստեղ կինը պատմում է Հիսուսի մասին, բայց շարունակությունում որ տեսնում ենք, ասում է, հիմա մենք հավատում ենք, ոչ թե որ դու պատմեցիր, այլ որ մենք տեսանք։ Դիկ այնքան կարևոր է, երբ որ լինում է չէ, որ գալիս է եկեղեց, գալիս է եկեղեց, թե քո բարեկամից մեկը տեն մեզ մի օր չկա, կամ ասենք տեն մեզ քո ընկերներից մեկը չկա։ Դիկ երբ որ մարդ Աստծո հետ հանդիպում է ունենում, ինքը հնարավոր չէ պրոստատ տես կորի, պրոստատ տես գնա։ Մենք մեր ընկերներին մեր հարազատին համոզելով վերում ենք եկեղեցի, չսովորեցնեմ, որ գիտես ինչ, դու անհատական պետք է Աստծո հետ հանդիպես։ Մենակ համոզելով չի, երբ որ փոքր էի, ձերքից ես պապաս էր բրնում տանում եկած, բայց երբ որ մեծացա, ասես քոնը որոշում, դու որոշի, ես եմ ընտրել ես ճանապարհը, գիտեմ ճիշտ է, որտեղ ինքը արդեն հանդիպում ունեցել էր ասում, ինքը հաստատված էր, արդեն հերթը իմն էր, ես ժամանակա, որ պետք է ձերքից բրնելով բենք, բայց ժամանակա պետք է թողեմ, որ ինքը Աստծո հետ հանդիպում, կատարյալ թոքանի հանդիպում ունենա, որ ինքը իր որոշումը կայացնի։ Ալելույա, կարիք ունենք այսօր Աստծո հետ հանդիպելու։ Ամեն։ Երրորդ բանը, կույր Բարտիմոսի հանդիպումը Հիսուսի հետ։ Ուզենամ կարդալ Մարկոս ավետարան 10-րդ գլուխ։ Ույն Բարտիմեոս է, սա էլ շատ հետաքրքիր պատերազմ է, պատմություն է, շատերը դուք ծանոթ եք, 44-րդ խոսքից։ Եվ երբ որ նա և նրա աշակերտները և շատ ժողովուրդ Երիքովից դուրս էին գալիս, իմ է
որդի Բարտիմեոսը քույր ճանապարհի վրա նստած մուրաց խանութներ անում։ Բարտիմեոսը քույր էր, որը որ նստած ճանապարհին ինքը փող էր ուզում։ Իրա հացը այտենց էին կանում վաստակ էր։ Ինքը ուրիշ տարբերակ չուներ, որովհետև քույր մարդը գիտենք որ աշխատանքի չի կարա անել ֆիզիկապես։ Դրա համար նստած մուրաց խանութներ անում, ասում եւ լսելով թե Հիսուս Նազովեցին է սկսեց աղաղակել եւ ասել։ Հիմա լսելով, տեսեք, Զաքեոսը լսեց, որ Հիսուսը պետք է տենց անցներ։ Ուր Բարտիմեոսը ինքը չէր տեսնում, ինքը լսեց, որ Հիսուս Նազովեցին է տենց անցնելու։ Եվ ասում է աղաղակեց, ասում է Հիսուս Նավթի որդի ողորմի ինձ։ Եվ շատ մարդիկ սաստում էին նրան, որ լուր կենա, բայց նա էլ ավելի էր աղաղակում որդի Նավթի ողորմի ինձ։ Ուզենամ ուշադրություն դարձնել, գիտեք, այսօր շատերս իրոք կարիք ունեն Աստծո հետ հանդիպելու, բայց շատ հաճախ ողքի ամբողջը խանգարում ես։ Բայց շատ հաճախ փորձում ենք ես ուզում ենք սաստկեսնել, ես ասեմ, Հիսուս մնա, Հիսուսն անցնում։ Սենի եկեղեցի, թող ոչ ոք ես մեզ չխանգարի Աստծո հետ հանդիպմանը։ Ոչ մեր ծնողները, ոչ մեր հարազատները, ոչ մեր բարեկամները, ոչ չգիտեմ մեր աշխատանքը, ոչ չգիտեմ շատ այլ շատ բաներ, որոնք որ այսօր կան արքել կանցանան Աստծո հետ հանդիպման։ Ինչ էլ որ լինի, ասում ասեղ, երբ որ ասում էին ինքը Բարտիմեոսը, ասում ինքը այն ավելի բարձր է աղաղակում, ասում է Հիսուս Դավթի որդի։ Խանգարում են, ոչինչ, մենք ավելի բարձր պետք է աղաղակենք, ասենք Տեր, ուզում ենք քեզ հետ հանդիպել, Տեր, քո կարիք ունենք։ Հալելույա։ Որտեղ իրոք այսօր աշխարհում այնպես մեծ աղբուկ է, որ այդ ամեն ինչը խանգարում է։ Եթե մենք տրվենք այդ ընդունենք այդ հոսանքի տակ, հաստատ չենք կարող Աստծո հետ հանդիպել, բայց երբ որ մենք այդ հոսանքին հակառակ գնանք, աղաղակենք Տեր, քո կարիք ունենք, ուզում ենք քեզ հետ հանդիպենք, անպայման կհանդիպենք։ 10:45-ը խոսքի ասում է, եւ Հիսուսը կանգնեց եւ ասեց, որ նրան կանչեն, եւ քույրին կանչեցին եւ ասեցին նրան. «Քաջ եղի, վեր կաց, քեզ կանչում են»։ Նա իր հանդերձը դեմ գցելով վեր կացավ եւ Հիսուսի մոտ եկավ։ Եվ Հիսուսը պատասխանեց եւ նրան ասեց. «Ինչ ես կանենում, որ քեզ անեմ»։ Իդեք Հիսուսը տեսնելով այս մարդու փափագը, Հիսուսը տեսնելով այդ աղաղակը, որ այդ ամբողջը, որ այդ ամեն ինչը իրան չի խանգարում, ինքը որոշել է Աստծո հետ հանդիպի, պետք է հանդիպի։ Ո՞վ ուզում է խանգարի, ինչ ուզում է խանգարի, ես պետք է հանդիպեմ Աստծո հետ։ Հիսուսը տեսնելով այդ ամեն ինչը, այն ինչպես տեսավ Հիսուսը Զաքեոսին, որ չնայած իր աշխույն բարձրացավ, Հիսուսը տեսնելով այս ամեն ինչը, ասում է՝ «Բերեք իրան, ուշադրությունը գրավեց ինքը Հիսուսին»։ Ու բերեք ինձ մոտ, ասում է։ Ու բերելուց հետո ասում է՝ «Ինչ ես կանենում, որ ես անեմ քո համար»։ Հա, տեսնելով այս, երբ որ հանդիպենք մենք Աստծո հետ, Աստված քեզ ասելու է՝ «Ինչ ես կանենում, որ անեմ քեզ համար»։ Որտեղ իրոք Աստված օգնություն ունի մեր համար պատրաստած։ Աստված մեծ ծրագրեր ունի մեզ համար։ Աստված, գիտեմ, այն ինչ որ մենք մտածում ենք, մեր մտածածից վեր է Աստծո ծրագրերը։ Եվ այստեղ տեսնում ենք, եւ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրան. «Ինչ ես կամենում, որ անեմ քեզ»։ Քույրին ասեց. «Ռաբունի, որ տեսնեմ»։ Քույրին ի՞նչ ա պետք, տեսողություն։ Այսօր կարող շատերս հոգևոր կուրություն են ունենալ, շատերս այստեղ գրած է մարմնավոր կուրության մասին, բայց կարող նաև մերով ինչ հոգևոր կուրություն կա, չէ՞, որովհետև երբ որ հոգևոր կուրությունը գալիս, մենք էլ տեսողության կարիք ունենք, որ ճիշտ ճանապարհով շարժենք, որ Աստծո ճանապարհով շարժենք։ Երբ որ կուրությունը գալիս, ասում ենք, մենք գնանք դեպի կործանը։ Եթե մեր կողքիններն ակույր վաբշե մատ, ասում ենք, ուրը գույնը, որ առաջնակմա երկուսն են խոսքն են գնա։ Դրա համար թող Աստված օրհնի, օրհնական լինի, որ իրոք մեր հոգևոր աշխերը, մեր մարմնավոր աշխերը բաց լինեն Աստծո փառքը տեսնելու, Աստծո գործերը տեսնելու, նրան փառավորելու եւ նրա ներկայությունը տեսնելու եւ վայելելու։ Եվ շարունակությամբ ասում եմ, քույրը նրան ասեց. «Ռաբունի, որ տեսնեմ»։ Հիսուսը նրան ասեց. «Գնա, քո հավատքը քեզ ապրեցրեց»։ Եվ նա շուտով տեսավ եւ ճանապարհում է Հիսուսի ետևից գնում է։ Չգիտեմ, ես ուշադրություն դարձրել եք թե չէ, Հիսուսը երբ որ ասում ասում գնա, ասում է, գնա, քո հավատքը քեզ բժշկեց, կարաս տեսնես, բայց ինքը չի գնում։ Մենք շատ հաճախ գալիս են մարդիկ եկեղեցի, հա, բժշկությունը վերցում են ու գնում են։ Գնա, քո հավատքը քեզ ապրես, բայց ինքը ասում է, գնաց Հիսուսի ետևից, մնաց Հիսուսի հետ, մնաց Աստծո ներկայությամբ։ Երբ որ ինքը հանդիպեց Աստծո հետ, երբ որ ինքը վայելեց Աստծո ներկայությունը, ասես, չէ, ասես, էսա, ես միշտ չեմ կարա գնեմ, հա։ Ինչպես Պետրոս ասեց Հիսուսին, ասես, «Տեր, ուր գնամ քեզանից, դու կենթանի կյանքի խոսքեր ունես»։ Ալելույա, Փառք Աստծո։ Եվ վերջին տեղ ուզում եմ նայենք 4-րդ ձգդուրսի հանդիպումը Հիսուսին։
որը դրված է Ղուկաս Սավետարան 5-րդ գլխում։ Ձգտորսի հանդիպումը Հիսուսի հետ, սա էլ շատ կարևոր։ Տեսնենք մենք տարբեր բաներ անայցինք, նայցինք Զաքյոսը, որ մաքսակերտ էր, նայցինք կին, որը որ մերժված էր հասարակությունից, նայցինք որ քույրն է հանդիպում Հիսուսին եւ հիմա էլ եկեք միասին նայենք ձգնորսը, երբ որ հանդիպում է Հիսուսին։ Սա էլ շատ հետաքրքիր պատմություն է։ Ես կարդամ 4-րդ գլխի 4 խոսքից։ Եվ երբ որ խոսելուցը դադարեց, այստեղ Հիսուսը կանգնած նավի վրա ժողովին ասում խոսքեր խոսում, եւ ասում է, երբ որ դադարեց խոսելուց, Սիմոնին ասեց. Նավը դեպի խորքը տա, եւ ձեր ուրկանները գցեք որսի։ Նավը դեպի խորքը տա եւ ձեր ուրկանները գցեք որսի։ Եվ Սիմոնը պատասխանեց եւ ասեց. Վարդապետ, բոլոր գիշերը աշխատեցանք եւ ոչինչ չբռնեցինք, բայց քո խոսքի համար ուրկանը կգցեմ։ Եկ ինքան կարևոր խոսքի ասում է, ամբողջ գիշեր իրանք տանջվել էին, ամբողջ գիշեր փորձել էին ձուկ բռնել, ամեն ինչ արել էին, չէր ստացվել։ Իսկ ասում է, տարեք նավը ջերխոք և նորից ուրկանը գցեք։ Գիտեք, այսօր մենք շատ հաճախ աղոթքներ ենք անում, որ անպատասխանը, որ չենք ստանում պատասխանը, երկարումը, հուսահատվում ենք։ Իսուսը երբ որ ասում է, նորից աղոթք արա, եկեք չասենք, դեռ ինքն ենք աղոթք արել, չենք ստանում պատասխանը, ասում է Հիսուս, ասում է, այսօր մի հատ էլ աղոթք արա, նորից աղոթք արա, քո խնդրանքը նորից վեր, գողությունը նորից վեր Աստծո առաջ։ Տեսա, որովհետև երբ որ տեսնում ենք այս պատմությունը, Աստված դատարտելը ոչ մի չի ասում, ասում է, նորից գցեք ձեր ուրկաները ջրի մեջ։ Եվ երբ որ այս արի ինձկների մի մեծ բազմություն ներս փակեցին, եւ նրանց ուրկանը պատրվում էր, ալելույա։ Եկ ասած այսօր մեր համար ինքան օրդություն ունի, մենք կարող ենք աղոթենք, գանկացնենք այն վերջին, որ պետք է արդեն Աստված պատասխանի մեր աղոթքին, թողենք։ Բայց երբ որ մենք միչեվ էլ աղոթք ենք անում, Աստված իր աղոթքությունները առատապես է տալիս, այնքան ձուկ բռնեցի, որ ուրկանը պատրվում էր Աստծո։ Ասում է, կողքի նավակին կանչեցին, որպեսզի գան նրանց օգնի, այնքան շատ էր։ Այսօր Աստված ամեն մեկիս համար մեծ օրդություններ ունի պատրաստած։ Եվ շատ հաճախ մենք սպասում ենք այդ օրդությունը, որ մեր ուզած ձևով լինի, մեր ուզած ժամանակին լինի, բայց Աստված ունի իր ձևը, իր ժամանակը։ Որտեղ գիտեք, Աստծո կանքը բարի, աճելի և կատարյալն է։ Երբ որ մենք մի բան ուզում ենք իր ժամանակից շուտ, կարա դա լավ չլինի, կարա մենք, երբ որ մեր հիվանդության բդա այդ բժշկությունը գա ժամանակից շուտ, մենք կարող ենք բժշկություն վերցնել և գնալ, բայց երբ որ տալիս է իր ժամանակին, երբ որ համբերում ենք միջև վերջ, որ ստանենք իր ժամանակին, մենք մնում ենք նրա հետ։ Ալելույա։ Եվ նշան էին անում մյուս նավի մեջ լինող ընկերներին, որ գան իրենց օգնեն, և նրան եկան և երկու նավը լցին միջև, որ թափվում էին, ալելույա։ Սիմոն Պետրոսն էլ տեսնելով ընկավ Հիսուսի ծնկների առաջ և ասեց. Ալելույա Հիսուս, գիտեք Աստծո ներկայության մեջ տեսնում ես դու ով ես։ Աստծո ներկայությունից դուրս մենք չենք ճանաչում։ Մենք գիտեք, կարող մտածես ամենալավն ես, կարող չեն մտածես ամենալավ հոգևորն ես, ամենազորավորն ես, բայց երբ որ մտնում ես Աստծո ներկայության մեջ, հասկանում ես ով ես դու։ Պետրոսը Հիսուսի աշակերտը, Հիսուսի հրաշքները տենալով, Հիսուսի հետ քայլելով, ինքը իր մասին մեծ կարծիք ուներ, բայց երբ որ այս ամեն հրաշքները տենում է, երբ որ տենում է հանդիպում Աստծո, գիտեք ինչ ասում, ասում է Հիսուսի ծնկների վրա և ասում է, ինձանից դուրս գնա, որ ես մեղավոր մարդ եմ, Տեր։ Աստծո հերոսներ, մենք մեզ արդար ենք արծում, Աստծո։ Ոնց է, երբ որ վերցում ենք Աստծո խոսքը, Աստծո ներկայությունը այս գրքի մեջ, ի՞նչ է, երբ որ կարդում ենք, մենք սրա մեջ մեզ ենք տեսնում, բայց երբ որ մի քիչ հեռանում ենք, մենք վերջն ենք, մենք ամենալավն ենք, մենք, չգիտեմ, մեր նմանը չկա։ Սամուել ինքը հիշեց, որ դարձավ Պողոս։ Սամուելը երբ որ դարձավ, երբ որ հանդիպեց Հիսուսին, իր կյանքը փոխվավ։ Ինքը գնում էր որպես Դամասկոս, Դամասկոսի ճանապարհին գնում էր որպես եկեղեցիներ արել, որպես Աստծո զավակներին, քրիստոնյաներին քարտուց էին, որտեին։ Բայց երբ որ Հիսուսը հանդիպավ իրան,
հիշում եք կուրության խփեց եւ ասաց Տեր ինչ ես ուզում անեմ քեզ համար ասաց ով ես Տեր եւ ասաց ես այն Հիսուսն եմ որին որ դու հառացում ես այն Հիսուսն եմ որի զավակներին որ դու գնում ես որպեսզի քարկոցես եւ Պողոս ասաց ինչ ես ուզում որ ես անեմ եկեք որ հաստատ տեսեք մենք նայեցինք Քույր Բարտոլոմեսին երբ որ հաստատ կանչեց հայ Հիսուսը կանչեց ասաց ինչ ես ուզում որ ես քո համար անեմ իսկ այստեղ Պողոսն ասում ինչ ես ուզում Տեր ես քեզ համար Մենք պետք է մենակ Աստծո ուզենք։ Միայն չպետք է ասված ասի ինչ ես ուզում քեզ համար անեմ։ Երբ որ մենք հանդիպում ենք ասում ենք եթե պետք ասի Տեր ինչ ես ուզում որ ես անեմ քո համար։ Տեր որտեղ ես ուզում որ ես գնամ, ում հետ ես ուզում որ ես խոսամ։ Դե Եսայա մարգարեությունը 1-ից 5-րդ խոսքերում Եսայան խոսում ասում որ վայ սրան, վայ Իսրայելին, վայ սրան սրանց համար, բայց 6-րդ գլխում երբ որ հանդիպում է Աստծուն ասում որ վայ ինձ որ Ասում վայ ինձ որ ապրում եմ չար ժողովրդի մեջ, որ իմ շուրթերը կեղտ են, կեղտոտ եմ ես, մաքուր չեմ ես, պիղծ շուրթերով մարդ եմ ես։ Մինչև Հիսուսի հետ հանդիպել, մինչև Աստծո հետ հանդիպել ինքը ասում է վայ բոլորին, չի ասում վայ ինձ, բայց երբ որ Աստծուն է հանդիպում, ասում է վայ ինձ, որ ես պիղծ շուրթերով մարդ եմ։ Եվ այսպես բազում օրինակներ կարամ բերեմ։ Անբարոյ կնոջը բերեցին Հիսուսի մոտ։ Գիտեք ըստ Մովսեսի օրենքի իրան ճիշտ են ժողովուրդը։ Բերեցին անառակության մեջ գտնվող կնոջը Հիսուսի մոտ ասին Տեր ըստ այդ մեր օրենքի պետքա քարգոցենք, ինչ ես ասում։ Հիսուս ասաց. Ով արդարացուին կամեն առաջնի քարը գցի։ Հանդիպում Հիսուսի հետ։ Ալելույա Հիսուս փարքես։ 12 տարվա տերատես քինը, որը որ առնահոսում է։ Իդեք ինքը իր ամբողջ ունեցվածքը ծախել էր որպեսզի բժշկվեր, ամեն ինչ արել էր որպեսզի բժշկվեր, ամեն ձևը փորձել էր։ Վերջի հույսը Աստծուն էր թողել, որ պետք է ներ ամենաառաջին հույսը։ Իդեք Հիսուսը երբ որ Աստծուն էր ասում, միայն թե իր հանդերձ ծայրին գտնեմ եւ կբժշկեմ։ Միայն թե իր ներկայության մեջ գտնեմ մտնեմ եւ իմ աղոթի պատասխանը կստանամ, եւ իմ բժշկությունը կառնեմ, եւ իմ հրաշքը կստանամ։ Դիմա հարը հանդիպում է Հիսուսին ազատագրվում է։ Ես ինչ եմ ես ամեն ասում, որտեղ կապ չունի ով ենք, ինչ ենք, ինչ կատեգորիա ենք։ Այսօր ամեն մենք ես հանդիպում ենք, կարիք ունենք, որպեսզի հանդիպենք Աստծուն։ Եվ ես կուզենամ, երբ որ այսօր ամեն մենք ես լուրջ նայենք, երբ որ արթնանում ենք առավոտը, դեք Բենյահինը մի հատ գիրք ունի կոչվում է Բարելույս Սուրբ Հոգի, ասում երբ որ արթնանում ենք ասում ենք Բարելույս, Բարելույս Սուրբ Հոգի, Բարելույս Աստված, Երբ որ աչքերս բացում ենք, շատ հաճախ առաջին գծում ենք հեռախոսին, շատ հաճախ չգիտեմ ուրիշ բաներ ենք անում, բայց պատկերացեք աչքերս բացենք, ասենք Բարելույս Հիսուս, փառքես որ արտացա։ Ու հենց առավոտվանից հանդիպում ունենանք իրար հետ։ Ինչքան լավ տանսի մեր օրը, ինչքան օրինակ է, ես այդ փորձ ունեցել եմ։ Եղել է որ առավոտ բացել եմ աչքերս, հեռախոսին վերցրել ձերքս առաջներ։ Գնացել եմ որտեղ եմ նորանում, բայց եղել է առավոտի մայրդուն եմ գնացել։ Բայց ավելի ավելի լավ է որ մենք տան աղոտ քանենք, առավոտ երբ որ աշխենից բացում ենք հանդիպում ունենանք Աստծո հետ։ Չգիտեմ դա կլինի 5 րոպե, 10 րոպե, 5 ժամ, նայած ես ունեցել եմ 2 րոպե անց աղոտ ունեցել եմ ժամից ավելի աղոտ։ Դե որտեղ երբ որ մտնում ես Աստծո ներկայության մեջ, դու չես ուզում դրել դուրս։ Երբ որ ասես Ալելույա Փարքես Տեր շնորհակալ եմ այսօր դուրս ես գալիս, ոնց որ անգիանաց բարին ասես դուրս գաս։ Բայց երբ որ իրոք Աստծո ներկայությունը սկանչում է տոլվա մեջ, քո կյանքի մեջ, Այդ ռոպեների մեջ որ աղոտ քես անում։ Աստու ներկայացում քես սենց պերսոնալից քաղցային ներկայացում, որ դու չես ուզում դուրս գաս այդ ներկայացումից։ Իրա ներկայության մեջ ա որ մենք սկսում ենք սիրել նրանց, որ չենք սիրում։ Իրա ներկայության մեջ ա որ ներում ենք նրանց, որ չենք ներում։ Իրա ներկայության մեջ ա որ մենք բժշկվում ենք։ Իրա ներկայության մեջ ա որ մեր ընտանիքի անդամները փրկություն կարան ստանան։ Մեզ պետք է որ մեր ընտանիքի անդամներին բռնենք, ասենք, լսի պետք է հավատաս Հիսուսին եւ վերջ։ Չէ, մեզ պետք է ասվածացում է խոսացեք, ասեք, բայց աղոթք անենք, փորձենք իրանց օգնել, որ մտնեն Աստծո, որ իրանք հանդիպեն Աստծո։ Ոչ թե մենք պատմենք մենակ մեր հանդիպումները Աստծո հետ, այլ բերենք նրա, որ ինքը ցանկությունն է հանդիպի Աստծո հետ։ Որտեղ երբ որ ինքը հանդիպի, ինքը կյանքում չի ուզենա հեռանալ Աստծոից։ Այո, կգան հարվածներ, կգան փորձություններ, կգա լինում աճը, որ սառում ենք, ընկնում ենք, բացում ենք, բայց եթե նույն Աստծո հետ հանդիպած մարդ ինքը միշտ հաստատուն ապրում։ Ամեն, ամեն։ Ինքը միշտ այդ ծառավ այդ կարիք է, փափագ ունենում Աստծո, որ Տեր ելի եմ ուզում, Տեր ելի եմ ուզում,
Դինում այն երբ որ աղոթ են գալու հանից աստու ներկայությունն է որսից մեկ էլ փառաբանս ասում տերերի եմ ուզում չէ ուզում էլի շարունակվի բայց գիտեմ որ ժամանակ հա պետք է այդ ժամանակի մեջ տեղավորվեի Սիրի եկեղեցիկ ուզենամ երբ որ այսօր աստված ամեն մեկից հանդիպի ամեն մեկից հետ գործի որովհետև եթե մենք այսօր անխաղաղ վիճակ ունենք եթե մենք կորցնենք մեր խաղաղությունը եթե մենք այսօր մեր հարազատներին մենք ունենք խնդրի խնդիրներ, եթե մենք այսօր տակարացել ենք, եթե մենք այսօր չունենք հաղորդակցություն ասել, կարիք ունենք հանդիպում, հանդիպման, որը կփոխի մեր կյանքը, հանդիպում, կապ չունի քանի տարվա քրիստոնյա է, 3 տարեկանից եկեղեցու մեջ է, կապ չունի, եկել է ժամանակ, որ ես չեմ մասնակցել եկեղեցի, եկել է ժամանակ, որ ես եկեղեցու ժողովրդին դեռ ճանապարհս փոխել եմ, որ չասեմ սեղակ Եսուր ես Գիտեք, բայց ես ինձ որ հետ եմ նայում, հոգևոր կյանքս ինձ ուղիղ չէ դում, վերելքն անգում, վերելքն անգում, բայց մենք միևնույն եթե ենք նենք էլ պետք է բարձրանանք, արդարը քանի անգամ էլ ենք մի աստված պետք է բարձրացնանք, դրա համար իրա ներկայությունը անգում բռնեք, իրա ներկայությունը այս կյանքում չգիտեմ, իմ համար ամենակարևոր բանը, դեք եթե ես մի հատ աստղի փափագեմ տեսնեմ, հա, այնպես ասեմ, երկի երջույի, որ ուզենամ տեսնեմ իրան, եթե ես իրան չտեսնեմ, բան չի փոխվի, բայց եթե ես աստծուն չհանդիպեմ, աստծուն չտեսնեմ իմ կյանքում, շատ բան կարա մնա, ու ինձ շատ բան կարա դեպի վատը գնա։ Ամեն օրը։ Եկեք ոչի կանենք։ Խնդրենք աստծուն, որ իր օրը աստված գա, ամեն մեկս մեզ ավելի լավ գիտենք։ Մեր ներսը նայենք, մեր սիրտը նայենք, մեր հարաբերությունը նայենք Աստծո հետ։ Ո՞ւր ենք այսօր մենք գնում, ո՞ւմ ետևից ենք գնում, ո՞ւմ ենք հետևում, ինչն ենք առաջնահերթություն տալի, երբ ենք վերջի անգամ Աստծո հետ հանդիպել, ոչ թե շաբաթ ծառայություններին գանք հանդիպենք, գնանք գանք հանդիպենք, այլ ամեն օր, մենք ամեն օր պետք է հանդիպենք, որտեղ դա բավական չի, շաբաթ գալիս ենք, լեցվում ենք, գնում ենք աշխարհի հոգսերով, մոռանում ենք այդ շաբաթվա լցվածի մասին, բայց երբ որ ամեն օր ենք լցվում, Աստծո վերականգնում է ավելի բարձրացնում, ավելի զորացնում, ավելի առաջտանում։ Ալելույա Հիսուս, ալելույա քեզ Տերիմ Աստված, հայր շնորհակալ ենք քո սիրո համար, քո ողորմությանդ համար, Տեր, շնորհակալ ենք քեզ Տերիմ Աստված, կանգնած ենք հիմա քո առջև, հայր, և խնդրում ենք քո կենթանի կատարյալ ներկայությունը, Տերիմ Աստված, Տերիմ արքա, այն քո կատարյալ ներկայությունը, որը որ Տերիմ Աստված հանդիպեց շատ-շատ մարդկանց և կյանքեր փոխեց, Այսօր ուզում ենք, որ հանդիպես մեզ Տեր, այսօր կարիք ունենք քո հոգման, քո ներկայության Տեր, այսօր կարիք ունենք վերականգնման Տեր, այսօր կարիք ունենք զորանալու Տեր իմ Աստված, այսօր կարիք ունենք բժշկվելու Տեր իմ արքա, էլ ուր գնանք, եթե ոչ քեզ, որ Տեր իմ Աստված, Տեր իմ արքա, էլ ուր ումից սպասեն Տեր իմ Աստված, եթե ոչ քեզանից Տեր իմ արքա, դրա համար թափիր քո հոգին այստեղ Տեր, քո սուրբ ու զորությունը ամեն մեկից վրա Տեր իմ Աստված, խնդրում եմ օգնի, որ հանդիպում ունենք ամեն օր քեզ հետ, թող քո ներկայությունը երբեք չմնա մեզանից, Տեր իմ Աստված, Տեր Մովսես ասեց, եթե մեզ այստեղի չառաջնորդես մեզ ոչ մի տեղ մի տա, Տեր առանց քո ներկայության, առանց քո առաջնորդության մենք չենք կարող գնալ Տեր իմ Աստված, մենք դժվենք Տեր իմ Աստված, կթուլանանք, դրա համար քո ներկայությունը դեմ ուզում Տեր, քո ներկայությունը դեմ ուզում ամեն մեկիս կյանքի մեջ Տեր իմ Աստված, ուսպենք, որ ամեն օր քեզ հետ քայլենք, քեզանով լեցվենք, քեզանով առաջնորդվենք Տեր իմ Աստված, խնդրում եմ քեզ Տեր, ներիր մեզ, որ շատ հաճախ վիրավորում ենք քեզ, նեղացնում ենք քեզ, որ շատ հաճախ դու քո ներկայությամբ ներկայիս լինում այստեղ, բայց մենք անտարբերենք այդ ներկայությանը, որ դու մեծ լինելով, կենթանի լինելով, զորավոր Աստված լինելով այստեղ ես, մենք Տեր իմ Աստված շատ հաճախ անտարբերենք, ներիր մեզ, և օգնիր մեզ Տեր իմ Աստված, օգնիր Տեր, որպեսզի քո ներկայությունը միշտ մեր կյանքում վառվի Տեր, քո ներկայությունը միշտ մեր կյանքում լինի Տեր իմ Աստված, Տեր այսօր ույր բարձրացնում ես ուրան ասում Տեր ողորմիր մեզ, Տեր ողորմիր մեզ, Տեր ողորմիր մեզ, օգնիր մեզ, վերականգնիր մեզ, քո ներկայությունը կանչում մեր ընտանիքներում Տեր, քո ներկայությունը կանչում մեր ծառայությունների մեջ, մեր աշխատանքի մեջ, մեր կյանքի մեջ, մեր ամեն մի օրվա մեջ Տեր, քո ներկայությունը Տեր կանչում Տեր իմ Աստված, և Տեր իմ Աստված հրճակում ենք ամեն մեկ կյանքում խորանություն, բժշկություն Տեր իմ Աստված, ազատագրություն Տեր իմ արքա, քո կարիք ունենք այդ, քո կարիք
ծառայինք ունենք, դու ես մեր աստվածը, դու ես մեր փրկիչը, սիրում ենք քեզ, Տեր, սիրում ենք քո քաղցը, ներկայությունը, Տեր իմ աստված, շնորհակալ ենք, Տեր իմ աստված, որ պատիվ ես անում գտնվելու քո ներկայության մեջ, վայելելու քեզ, Տեր իմ աստված, շնորհակալ ենք, Տեր իմ արքա, սիրում ենք քեզ, Հայր, սիրում ենք քեզ, Տեր իմ աստված, եղիր մեծարված, եղիր փառավորված, արժան ես ու Տեր ավելու ողջ փառքը, ողջ պատիվը, ողջ զորությունը, Տեր իմ աստված, ամենը քոնն է, Տեր իմ արքա, ամենը քոնն է իմ աստված, ալելույա քեզ զորավոր իմ աստված, ամեն, ալելույա։